Արի, մամ։ Ալես գոնե ասեր մի հատ վերխս հարթուկ է ես սենց մտանք։ Հա, փաստորեն այստեղ մեբելի խանութ կա հյուսիսային պողոտա։ Մամ, բարձր խոսա։ Բալես կամ, այստեղ կուլտուրնի մարդիկ են, ես ինչ իմանամ, ես չհարթուկեցի, էլ վերխս սենց։ Բալես մի հատ լինա այդ ջինսս մաքուրա, մի հատ նստեմ տենամ էսի փապ։ Այ նստի, մամ։ Չասեմ երանի են մարդկանց, ովքեր իրանց կարան թույլ տան ստեղից կահույք։ Ինչից վերցրի, որ թանկ ա։ Հյուսիսային պողոտա է, բալես, ամեն մեկը իրան չի կարող թույլ տա։ Մամ, մաչելի ա, ինչ կապ ունի որտեղ ա։ Օ, փաստորեն որ ասում են վերևից նայել ես նկատի ունեն, հա, հիմա ստեղին սաղ վերևից ենք նայում։ Էսի, հա, Նյու Յորքերը, էս Alpha Farm-ի երկրորդ հարկը, լավ էլ տեղ են բացել, ինչ։ Custom Closet։ Էսի ես հիշեցի, իրանք Ղափան է ունեն մասնաճյուղ Հա, դաժե։ բա, հա։ Էն մեր միջանցքի մեբելը իրանցից ենք պատվիրել, պատվիրեցինք մեր ուզած դիզայնով սարք։ Պահ, հյուսիսային պողոտայից ենք առել մենք։ Իհարկե, իհարկե, կարանք թույլ տանք, կարանք թույլ տանք։ Հաստ նկար եմ ուղարկել, ինքան լավ մեբել է, հա, հյուսիսային պողոտա ենք։ Հա։ Վայ, հա ինչ անենք, որ հյուսիսային պողոտա է, այդ ստերեոտիպ ա մոտդ։ Նորմալ գներ էր, շատ լավ գներ էր։ Տես մի հետամնաց մի մտածի, էլի, զարգացի մի քիչ, հասմիկ։ Վարտան, իզուր չմտար, նենց լավ էլ գներ էին, նորմալ գներ էին, Ամերիկա էլ ունեն մասնաճյուղ, հյուսիսային պողոտա, Ամերիկա, Ղափան, չգիտեմ, լավ էր, գնացինք, լավ։